Երեք առավոտյան եկել էի ազգային ժողով, Դեմրճյան փողոցը խաղաղ խաղաղ էր, ազգային ժողովի տարածքը նույնպես, շենքի ներսում նույնպես, առավելագույնը դարպասների մոտ 1-2 ոստիկաններ կային. Այսօր պատկերը բոլորովին այլ էր, հարյուրավոր ոստիկաններ, հարյուրավոր զինվորներ, ամեն քայլափոխի ավտոմատավորներ, ՊՊՑ-ի ամբողջ ղեկավարությունը ներողություն ռուսերեն բարի համար եղիդնի հայացներով, ինչու էր տարբերությունը, երեք, դուք չկայիք, այսօր կարծեմ էստեղ եք, սա ինչ թատրոն է, ինչից եք վախենում, վախ չափելու բազմաթիվ ձևեր կան, ազգային ժողովի դարպասները բացել էիք, ԱԺ-ի տարածքը իբր վերադարձել քաղաքացիներին, ինչ է փոխվել, իսկ այն ինչ տեղ ունեցավ այսօր այս դահլիճում, իրոք հանցագործությունը, անօրինականությունը, և դերակատարները երեք մարդիկ էին, այսօր ասում եք, գյուղացին որպես քաղաքացի ազատագրվելա, ենթադրում եմ, որ քաղաքացին էլ որպես քաղաքացի ազատագրվելա, բայց ազգային ժողովը որպես ինստիտուտ, պետական ինստիտուտ, իմ տպավորությամբ փաստացի ազատազրկվելա, պատգամավորներով, լրագրողներով, ի՞նչ եք մտածում, երբ եք պատրաստվում վերջ տալ այս ազգային ժողովի ազատագրմանը, հազար ներողություն հայերեն բառի համար այս կապիկությանը։ Կարծում եմ, մենք բոլորս գիտենք, որ որոշ քաղաքական ուժերի առաջադրած վարչապետի թեկնածուներ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի առիթով կապիկություն էին անում, ասելով, որ այդ մարդիկ, ովքեր գլխատել են Հայաստանի Հանրապետությունը, ռոմանտիկներ են։ Այդ ռոմանտիկները կոնկրետ քաղաքական ուժերի հետ կոնկրետ առնչություններ ունեին, այդ քաղաքական ուժը ասում է, որ իրենք նախկին չեն լինում, և եթե որոշ մարդիկ նեղված են, որ հերթական ռոմանտիզմը ցուցաբերելու հնարավորությունից զրկված են, այդ են ուժերի մասինա, ովքեր ասում են, որ ժողովրդը չի կարող դատավճիռ կայացնել, բայց իրենք իրենց փոքր խմբակներով մարդկանց գնդակահարելու, կախաղաններ հանելու դատավճիռներ են կայացնում, Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքով ձևավորված ինստիտուտները պաշտպանված են լինելու միանշանակ, և որևէ մեկը թող կապկային սեթևեթանքներ չանի։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստացել է շատ հստակ մանդատ, և առանց սեթևեթանքների այդ մանդատը իրագործելու է։ Եթե ոմանք վատ են զգում, որ իրենց կուսակցության անդամի շապիկը պատրել են, և ոչ թե նրան անզգուշ քաշքշել մոտակա զուգարանում, որից հետո նրանք տասնամյակներով այդ լռության պայմաններում եղել են այդ նույն իշխանության մաս, դա իրանց պրոբլեմն է, այստեղ սեթևեթելու ոչ մի առիթ չկա։ Հայաստանի Հանրապետությունում պետական ինստիտուտները, ժողովրդի իշխանությունը և ժողովրդի մանդատը պաշտպանված են լինելու, ուզում է դա դուր գա որևէ մեկին, ուզում է դուր չգա։ Եվ էլի ուզում եմ կոչ անել, խնդրել, որ եկեք հարգելի գործընկերներ, ամենայն հարգանքով եկեք մեր ընդհանուր պետական օրակարգի սպասարկման տրամաբանությունից փորձենք դուրս չգալ, սա չի նշանակում չքննադատել, ընդհոգ սուր բանավեճեր չունենալ, բայց եկեք մնանք մեր ընդհանուր քաղաքական օրակարգ ձևավորելու անհրաժեշտության մեջ։ Շնորհակալ։ Հարձականք։
Սիրով հոկտեմբերի 27-ի մասին շատ եք խոսում, զուգարանների մասին շատ եք խոսում, հոկտեմբերի գործը քննել է ձեր այսօրվա սիրասուն պարոն Ջահանգիրյանը, որի անունով ես կարծում եմ առաջիկայում կկոչենք Գագիկ Ջահանգիրյանի անվան դատական համակարգ, թողնենք էս պոլեմիկան թողնենք, բայց մի պարզ հարց, անկեղծ, եթե հնարավոր է մարդկային պատասխանի ակնկալիքով, եթե ձեզ ասեին, որ 18-ին ձեր իշխանության գալը այսպիսի աղետալի հետևանքներ է ունենալու Արցախի և Հայաստանի համար, դարձյալ կգնայիք իշխանության թավշյա բռնազավթման։ Պարոն Վարդանյան, եթե ասեին, եթե իսկ դուք համոզված եք, որ վստահ գիտեք, թե ինչ էր տեղի ունենալու, եթե 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն տեղի չունենար, եթե դուք գիտեք ինչ էր տեղի ունենալու, ասեք։ Լրություն, ես գիտեմ, թե ինչ էր տեղի ունենալու և բանակցային բովանդակության մասին հայտարարել է մի քանի անգամ, բանակում տեղի ունեցած պրոցեսների մասին հայտարարել է մի քանի անգամ և բանակցային գործընթացի հանգրվանի մասին այս ամբիոնից հայտարարել է վարչապետի ձեր թեկնածուն 2018 թվականի ապրիլի 17-ին, դրանով ամեն ինչ կարծում եմ ասված է այդ հայտարարությունը։ Շնորհակալ եմ։